Ես չեմ հասկանում, դուրս արի թո հանգստանում։ Դու չես հասկանում, հա ես ինչի մասին եմ խոսում։ Ես քո քրոջ երեխայի մասին եմ խոսում, Արևի։ Հիմա պարզ դարձա։ Ես նենց պահի եմ քրոջս խփելու մեջքից, որ ինքն էլ չի պատկերացնում։ Ой, մի քիչ զգույշ, տատ։ Լի, այդպես բան, երեք ամբողջը քո մասին էի մտածում։ Ֆավորիկ, դες ոնց վախեցա։ Չես պատկերացնում, չես տեսնում ոնց եմ դողում։ Խմես, անջատվես։ Ոչ մի բանի մասին չմտածես, իսկ երեխու հետ ինչ լինում է թող լինի, չէ՞։ Ես այդ երեխուն ավելի լավ կյանք չեմ կարող առաջարկել։